ներկաներ, հարգարժան պարոն Ափինյան, հարգելի ներկաներ, մեր համար մեծ պատիվ ուրախություն է, որ Գրողների միությունը ոչ միայն Երևանում, այլ նաև շրջաններում, մարզերում տարբեր միջոցառումներ է իրականացնում և գյուղական բնակավայրերը այդ միջոցառումներից անմասն չեն մնում և շատ ուրախ ենք, որ հարգարժան պարոն Աբգար Ափինյանը և Գրողների միությունը այս գեղեցիկ միջոցառումը, այս կարևոր ամսաթերթի, «Հայրենիքի ձայն» այս ամսաթերթի 60-ամյակը մեր հետ է նշում Բյուրականի եկեղեցու հովանու ներքո։ Շնորհակալ ենք, Սամսոնը այստեղ չի, մեր հարգարժան Սամսոն Խաչատրյանն է, որ իր օջախը հյուրընկալաբար տրամադրել է, մենք էլ այստեղ հավաքվել ենք, նշում ենք այդ ամսագրի։ Բոլորիդ ներկայությունը իմ համար պատիվ, ուրախություն է, ուրախ եմ նաև, որ ունենք հրաշալի հյուրեր այստեղ, դպրոցի վաստակաշատ տնօրեն, համայնքապետ, տուրիզմի ոլորտի, տարբեր ոլորտի սենց ներկայացուցիչներ, գյուղի ինտելիգենցիայի անդամներ։ Բոլորիդ բարի գալուստ, միջոցառումը համարում ենք բացված։